կողմի վրա եմ նկարել, սիրելի հետևորդներ, այս կողմն եմ նկարել, իսկ հիմա կնկարեմ ձախ կողմս, ձախ կողմս վրա։ Գնացինք միասին, հեսա ես էլ իմ կանգառին եմ հասնում, էս մի կանգառը, որ շուտ ա լինում ժամս, շուտ եմ իջնում, քայլում եմ, մի քիչ էլ քայլեմ, որտեղ ամբողջ օրը տուն ա, լավ չի, սկսեմ մեր Կոմիտասի կողմից։ Մի անգամ նկարեցի էս մյուս կողմից, հետո բանը Արարաշին վանքն էր, էս աջ թևի վրա, ձախ թևին էլ մյուս կողմն ա։ Հեսա հասանք, հասանք մեր խաչմերուկին, որ պետք է էս խաչմերուկը ես անցնեմ։ Այս երևացող շենքի տակով եմ անցնելու։ Եվ Շիրվանզադեի դպրոցն ա էս թևի վրա։ Հասանք կանգառին։ Ճանապարհը իմ ամեն օրվա ճանապարհն ա։ Առավոտը գալիս եմ, իրիկունը գնում եմ։ Ու այդպես։ Մտենանք, ստեղ մի բան ճարում են։ Թևիկներ ա, 1000, 6, ստեղ ինչ կա։ 523։ Երևի էսի վերցնեմ։ 523։ Հա, նույնն ա, տարբերություն չկա։ Լավ, էս 400-ը երկու հոգի ենք, մեզ հերիք ա։ Սա կվերցնեմ։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, մեր էդ հավի բուդն էլ առանք երեք հատ բուդ ա։ Մենակ բուդը չէ, էլի, էն փափուկ տեղն էլ ա հետը։ Լավ ա, հարմար ա, տանեմ հալեցնեմ, լվանամ ու մեր աճարով փլավը պատրաստենք։ Ճիշտ ասած, սիրելի հետևորդներ, որ հավը վերցրեցի, մեկ էլ տուն եկա, ասեց, այ մարդ, ինչի բան, լոլիկ չառա։ Գնաց տեսա, էն օր 400 դրամ էր, այսօր 300 դրամ էր։ Հա, երեկվա համար եմ խոսում, այսօրվա համար չեմ խոսում։ Եկա բան արեցի, այդ լոլիկն էլ վերցրեցի մի 3 կիլո։ Հիմա ջոկում եմ, որը որ ձվածեղինն ա, էնի ղրաղ եմ դնում, որը որ ասենք կարա դիմանա մի քանի օր, հա, իրարից, մի խոսքով ասած, իրարից առանձնացնում եմ։ Փափուկները դնում եմ ստեղ, որ ձվածեղ պատրաստենք։ Էս էլ ա փափուկ։ Հա, համարյա փափուկ ա շատ։ Էս էլ որ սրանք պինդ են, սրանք հլա մի քիչ երկար կդիմանան։ Կարող ա սխալվել եմ, ստեղ պինդ էլ եմ գցել։ Հա, էս մեկը մի քիչ բան ա, ահա։ Հիմա էսի դնեմ սառնարանը երկուսն էլ, մեկը ձվածեղի համար, մեկն էլ անենց օգտագործելու։ Բարի լույս, իմ շատ սիրելի հետևորդներ ջան, իմ շատ սիրելի հայեր ջան, բարեկամներ ջան, ընկերուհիներ ջան, բոլորիդ շատ սիրում եմ։ Մի րոպե, հեռուստացույցի ձայնը ցածրացնեմ։ Ահա, սիրելի հետևորդներ, իջացրեցի։ Ինչ եմ ուզում ասեմ, հա, խոսքս էլ մոռացա, որ ինչ պիտի ասեմ, հա, բոլորիդ շատ սիրում եմ, էդի չմոռանամ։ Խնդրում եմ չմոռանալ բաժանորդագրվել, լայքել, սեղմել զանգակ կոճակը, ինչու չէ կիսվել ձեր մեկնաբանություններով։ Այսօր պատրաստելու ենք միասին հավի մսով, աճարով փլավ։ Մինչև այդ փլավը պատրաստելը ես հավի թոք ունեմ, մի թեթև կպատրաստեմ, որ մեր հիվանդը մինչև ճաշը ինքը պիտի մի բան ուտի։ Հիմա կպատրաստենք այս թոքը, չնայած լավ չի բան եղել, լավ չի հալվել, հլա տեսնեմ։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, մի քիչ կպատրաստեմ, շատ չեմ պատրաստի, որովհետև շատ չի ուտում, այսինքն ամեն օր կպատրաստեմ, թարմ-թարմ լինի։ Դե գիտեք, թոքը որ մնում ա, փետանում ա, ավելի լավ ա, ահա, էս էլ դնեմ ու հերիք ա, խոսք էլ ասեմ, որ լավ լվացել է, սա էլ պահեմ, մյուս անգամ կպատրաստեմ։ Հա, Էվո, ի՞նչ ա եղել։ Սարքում եմ, սարքում, հեսա սարքում եմ։ Հավի թոք եմ սարքում, հետո էլ աճարով փլավ եմ սարքելու։ Հա, հա։ Հեսա կսարքեմ կուտես։ Արդեն սովածացա՞ր։ Հալա 12-ը չայ կնիկ, 11 անց կես ա։ Կռիվ մի արա ուտելու, լավ։ Հեսա սարքում եմ, բերեմ ուտես։ Տեսնում եք։ Ննջում էր, հենց զարթնեց, ուտելու բան ա ուզում կնիկը։ Բայց առավոտը թեյ ա խմել, մի կտոր լավ քաղցրավենիքով, մի քիչ աղ ցանեմ։ Էսա կտամ, էսա մի կտոր պանիր հաց կտամ, կուտես մինչև որ պատրաստ կլինի։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, և փլավն ենք սարքում, և բանը, հավի թոքը, մի քիչ ջուր լցրեցի եփի, որ փափուկ լինի, անեն չորացրած դժվար ա։ Չորացրած դժվար ա ուտում, դրա համար մի քիչ ջուր եմ լցրել այստեղ, որ փափուկ լինի։ Հիմա հավի միսն էլ կարմրացնում եմ։ Սիրելի հետևորդներ, որ ասացի կարմրացնեմ, դե չենք կարմրացնում, այնքան որ ինքը իրան քաֆը վառվում ա։ Վառվում ա, հիմա վերցնում ենք ու փոխառած ենք պատրաստելու։ Հիմա կլցնենք մեր սոխառածը։ Իհարկե մենակ սոխը չեմ լցրել և կտրտել եմ գազար, կանաչ պղպեղ։ Առաջին անգամը ասենց խառն եմ անում, որովհետև ուրիշ տեղ տեսել եմ, տեսել եմ և կերել եմ, համով ա ստացվել, հիմա ես եմ այդպես սարքում։ Դե եթե իմ մոտ էլ համով կստացվի, խորհուրդ կտամ, որ դուք էլ պատրաստեք։ Դե թողնեմ մի քիչ լաղվի։ Տակը ցածրացնենք, որ չվառի։ Ահա, սխտոր եմ կտրտում մանր։ Մեկ պճեղ սխտոր ա, մի քիչ խոշոր ա։ Դրա համար մի հատ եմ կտրում։ Խառնենք։ մի քանի րոպե էլ տապակվի եւ ջուրը կլցնենք։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, ինչ արի այդ բաժակը։ Հա, էսա։ Ուրեմն աճարը էս բաժակով ա եղել, դե սրանով էլ ջուրը եռացրել եմ, եռացրած ջուր եմ լցնում, չջարդվի բանի մեջի կաստուրկից։ Մեկ, երկու բաժակ, լավ, 2.5, կես չէ, ահա, երեք լցրեցի, թող լավ եփի։ Ինչ չմնա էլի։ Հիմա, սիրելի հետևորդներ, աճարը կլցնեմ։ Աճարը երեկվան երեկ պիտի սարքեի, ուրիշ ճաշ պատրաստեցի, էսի մնաց, դրեցի սառնարանը, արդեն ջուրն էլ որ մնացել ա մեջը, այսինքն չի մնացել, քամած եմ եղել, մի քիչ ավելի ա ուռել եւ ավելի հեշտ կեփի։ Ահա, միսն էլ կլցնենք։ Ինչ արի այդ բանը։ Տարա հեռու դրեցի ինձնից։ Ահա։ Հավի միսն էլ ենք ավելացնում։ Ափսեն դնենք մի կողմ վրա։ Խառնենք, թողնենք, բերանը ծածկենք, թողնենք եփվի։ Սպասի, էս այն բան եմ անում։ Ուրեմն, սիրելի հետևորդներ, մեր թոքն էլ ա պատրաստ։ Սա կլցնեմ։ Մեր Էվիկն էլ սոված ա։ Արդեն սոված չես, կշտացա՞ր, բայց է գիտեմ, թե ասում ես բեր։ Հա, դե լավ ա, որ կշտացել ես։ Կմնա հետո ոչինչ։ Էս էլ մեր թոքը, սենց որ մի քիչ ջուր ես գցում, եփվում ա, ինքը շատ փափուկ ա լինում, ասեմ ձեզ։ Դե որ ինքն էլ, ասենք, պրոտեզ ա, իրան ատամը չի դժվար ա ուտում, ինքը շատ փափուկ ա ստացվել։ Սիրելի հետևորդներ ջան, այսօր սուրճը ուշ ենք խմում։ Ովքեր ինձ նման ուշացել են, դե դրեք, որ միասին խմենք։ Մեկ, էս էլ երկու գդալ։ Ահա, մեկ գդալ էլ շաքարավազ դնեմ, որ համը նորմալ լինի։ Ահա, էս էլ այսպես։ Այդտեղ խառնենք։ Ատենան ոնց է։ Օй, դառնոտ ա։ Դառը, դառը։ Հիմա ոնց որ մի քիչ լավ է, բայց էլի պիտի խառնեմ։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, մեր սուրճը արդեն պատրաստ է։ Այսօր ուշացրել ենք մեր սուրճը։ Դե գնացինք, վայելենք, սիրելի հետևորդներ։ Սիրելի հետևորդներ, դե միասին վայելում ենք մեր սուրճը։ Այն որ ասում ա, մերն ուրիշ է։ Մերն ուրիշ է։ Սիրելի հետևորդներ ջան, ձեզ շատ չզբաղեցնեմ։ Ես հետո կխմեմ սուրճս, մի քիչ դանդաղ եմ խմելու, իսկ դուք անցեք ձեր գործին։ նորից կհանդիպենք։ Դե սիրելի հետևորդներ ջան, արդեն մեր աճարով փլավը պատրաստ է, ճիշտ է, մի քիչ ջրիկ եմ թողել, որ էլի հեշտ է, էլի ցամաքը մի քիչ դժվար է, դրա համար մի քիչ, բայց ասեմ, որ շատ, շատ ստացվել, համտեսել եմ, միասին կհամտեսենք։ Հովանա, որ համտեսենք։ Շատ Որ համը տեսնենք։ Ներ։ Ախ, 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 շոկեցի, հանեցի թևովս, թևովս, ես։ Դե ասեք, ոխ է, բայց այսօր օրը տաք է, տաքացավ եղանակը, դե Ստեղ եմ ասել, վայ չթողի։ Հա՞։ Բերեմ ուտես։ Հա, հեսա կբերեմ ուտես։ Ձեր հետևորդներ ջան։ Դե, իմ տարբերակով, եթե ձեզ դուր եկավ, տարբերությունն էլ է, որ գազար ու կանաչ պտղեր են ծառայացրել, ավելացրել։ Մեր ժամանակում մեր ծնողները աճարով փլավ էր, կարտոշկային աճարով փլավն էր, թե դավարով փլավն էր, լավ չեմ հիշում, կարտոշկային մանր կտրտում, ասում եմ, սենց ավելի համով է, իսկ կարտոշկա չավելացրեց։ Բայց որ ժամանակ լինում է, որ ավելացնում են։ Ինչ որ այա, տեղը տեղին ստացվեց, շատ համեղ ստացվեց։ Եթե ձեզ դուք եկավ այս տարբերակը, դուք էլ պատրաստեք, եթե չէ, չէ, ձեր տարբերակով պատրաստեք, ամեն մեկը ձեր տան խոհանոցի տիկինն եք։ Դե շնորհակալություն, մինչև վերջ որ դիտեցիք իմ հոլովակը, չմոռանաք բաժանորդագրվել, լայքել, սեղմել զանգակոճակը, ինչի՞ չէ, գրվեցեք մեկնաբանություններում, սիրելիներս, շնորհակալ եմ մեկնաբանությունների սրտիկների համար, ովքեր որ չեն դնում, նրանց էլ եմ շնորհակալ, բոլորիդ էլ շատ-շատ սիրում եմ։ Դե գնացեք, կհանդիպենք։